Կադրում Մնոյան ընտանիքի ուղիղ կեսն է։ Հայկը, Վահեն, Սարգիսը եռյակ են, օրեր առաջ են բոլորով զորակոչվել, ուսումնական նույն զորամասում հայտնվել։ Երբ մուտք գործեցինք զորամաս, մեզ ծանոթացեցին տարածքի հետ, շենքերի հետ, մնացած այլ բաների հետ։ Ուսումնական գումարտակի հրամանատարը, ինչպես բոլորին, եռյակին նույնպես ընդունել, ծանոթացել, զրուցել է։ Շարժային Մնոյաններ ներկայացեն ձեր հրամանատարը։ Ողջունում եմ ձեզ։ Իմացեք, որ ձեզանից մենք պատրաստելու ենք շատ լավ զինվորական, խելացի զինվորական, պալիմած զինվորական, որը որ հետագայում օգտագործելու եք դուք ձեր գիտելիքների օգու ձեզ, թե խաղաղ պայմաններում և թե մարտի ժամանակ։ Վերջին 7 օրերին զինվորական կարգով ծառայության ժամանակացույցով են կազմակերպում առօրյան մարզումներ, ընդմիջում, դասեր, հանգիստ պատրաստություն։ Մի շաբաթ արդեն զորամասում ենք ու հասել ենք արդեն շատ բաներ սովորել, մարտավարություն, շարային դասավորություն, այնտենց լիքը բաներ էլի կարևոր։ Ուսումնական գումարտակում տղաները նույն դասակից են, նույն վաշտից։ Հետագայում ըստ մասնագիտության, ըստ կարողությունների կհամալրեն այլ ստորաբաժանումներ։ Կարևոր է, որ առաջին օրերին միասին են հաղթահարում դժվարությունները, հարմարվում նոր կյանքին ու նոր կենցաղին։ Բավականին հեշտ է ընկնում, որ երեք աղբեր ենք, մեկս մեկին օգնելով մի բանի հասնում ենք, մեկս մեկի սխալը ուղղելով մի բանի հասնում ենք։ Երեքն էլ նույն կարծիքին են, ծառայությունը ոչ թե կարևոր, այլ պարտադիր նշանակություն ունի յուրաքանչյուր երիտասարդի կյանքում։ Սա մեծ կյանքի առանցքային դպրոցն է, կայանալու, ամրանալու, հաջորդ տասնամյակների մարտահրավերներին պատվով դիմակայելու համար։ Հայ տղաներին պետք է բանակում ծառայել, որ մե կոպինա սովորի մենակ ապրել, ինքը իրանով, ինքը եսով, որ ամեն մի դժվարություն ինքը մենակով հաղթահարի, ոչ թե տանեցիների կամ ընկերների հետ։ Այս բանակն էլ մեզ շատ պետք է, մեկս մեկով լինենք, որ ասված չանի մի բան լինի, բոլորս իրար հետ լինենք։ Այստեղ էլ տղաները բացում են փակագծերը, իրենց հայրը նույնպես զինվորական է, ծառայում է Հայաստանի օդային դարպասները հսկող զորամասում։ Ստացվում է 6 հոգանոց ընտանիքից 4-ը զինված ուժերում են։ Ավելի մեծ փորձ ունեցող Մնոյան ավակն էլ եռյակին ճանապարհելիս տվել է կարևոր ու օգտակար խորհուրդները։ Մեր հայրն էլ ծառայում է ՀԱԿ-ի ժամանակ ունի։ Դիտենում ենք պապային էլի, սովորել ենք պապայից մի քանի բան։ Բանակալուց առաջ մեր հայը մեզի խորհուրդ տվեց, ասեց համարձակ կլինեք, խելու կլինեք, այտենց կարկապակ կլինեք, ձերի բան ամեն ինչ ինքը հետևեք, իրեք աղբերի իրար հետ, ոչ մի խնդի չեք ունենա։ Տանը մնացել են մայրն ու կրտսեր քույրիկը։ Տղաներն էլ զորամասից հաճախ են զանգում զրուցում ծնողների հետ։ Մայրիկի համար հեշտ չէ, սակայն եռյակը պատմել է, սնունդը, հանդերձանքը, վերաբերմունքն ու դասերի անցկացումն անթերի են։ Վստահեցել ենք, որ ամեն ինչ լավ է, բայց դա դժվար է ծնողների համար, որ երեք տղա միանգամից ճանապարհում են բանակ։ Թալինցի Մնոյան եղբայրները մինչև զորակոչվելը նույն դպրոցում, նույն դասարանում են սովորել ու ավարտելիս նույն մասնագիտությունն են ընտրել, դրա հետքերով գնացել։ Ապագա ծրագրավորողները միջին մասնագիտական կրթությունը ստացել են, ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություն։ Ուսումը կշարունակեն կամ 2 տարի կամ կես տարի անց, պաշտպան հայրենիաս ծրագիրն է տղաներին գրավել, դեռ մտածում են։ Մենք եկել ենք զորամաս, մեզ ներկայացին պաշտպան հայրենիաս ծրագիրը։ Որոշ չափով ծանոթ է այդ ծրագիրի հետ, բայց դեռ չենք որոշել, կգնանք թե չէ, ընթացքում կորոշենք, ցանկությունը կա։ Վերջնական որոշում կայացնելու համար ժամանակ ունեն, հիմա ավելի կարևոր է գործնական դասերը գերազանց սովորելը, հանդիսավոր առողջությանը պատրաստ լինելը, մեկ շաբաթ անց ծնողների առաջ են ընթերցելու երթման տեքստը։ Պատրաստում ենք մեր երթման առողջությանը, դրանից հետո արդեն կսպասենք մեր 6 ամիսը դենց ուսումնական պրստենք, հետո արդեն կսովորենք մարտական կրակել։ Եվ վերջում մեր բանակի 3 հրացանակիրները սիրելի ծնողներին ու քույրիկին տեսաուղերձով են փոխանցում ողջույններն ու ամփոփում բանակային 1 շաբաթը։ Մամ ջան, պապ ջան, կարճ անհանգստանաք, ստեղ շատ լավ է, հարմարվել ենք արդեն, անհանգստանը ոչ մի բան էլ չկա։ Կգայք մեր երթմանը կտենակ ոնց ենք պատրաստվեց առավիթյանը, մամ պապ։ Ցաղ լավ է, ոչ մի բանի մասին մի մտածեք, լավ ծառայում ենք հաճույքով։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նոցակնյան, Զինուշ